Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն։ Ակնհայտ է, որ ներկահամակարգը տոմսային և արժեքը չի կարող պահպանվել, հաշվառ որ տասնամյակներ առաջ ներդրված համակարգը և նախկին այդ գազերների համար գործող և ներկա պայմաններում իրոք կարիք ունի վերանայման։ Սակայն ես նորից անդրադառնալով կամ վերադառնալով պարոն Զենյանյանի հարցի մյուս ասպեկտից ինքնարժեքի առումով, նայեք, այսօր բոլորս ընդունում ենք, որ կա մեծ ստվեր այդ ոլորտում և այս պայմաններում որոշակի գումար 7 միլիարդ դրամ նշվեց, դոտացիայի տրվում, սուբսիդավորում է տրվում համակարգին։ Հիմա մենք կարիք ունենք գնահատելու, թե համակարգը լիովի ներդրվելուց և ստվերը վերանալուց հետո այդ սուբսիդիայի չափը, այսինքն նույն ներկա գնի պայմաններով, որքան կդառնա։ Այսինքն շատ հնարավոր է, որ այդ պարզի, որ 7 միլիարդի փոխարեն, ասենք 3 կամ 2.5 միլիարդի մասը կարող խոսգնա, այսինքն այդքան ստվեր դուրս գա, և հետևաբար նաև ինքնարժեքի ելնելով տոմսի գնի վրա ազդեցությունը կարող է ինքնարժեքը որոշակի տողնել, և դրա նաև հետագա վերանայման կարիք առաջանա։ Այսինքն մենք այսօր գնահատում ենք, որ տոմսի ինքնարժեքը որոշակի թիվը դրա հիման վրա ձևավորվում է տոմսի գինը, իսկ հետագայում լիարժեք ստվերը դուրս գալուց հետո պարզվի, որ իրականում կարող ենք ավելի մատչելի գնով գին առաջարկել։ Սա մի տարբերակ, արդյոք հնարավոր է դա, և երկրորդը նաև այդ համատեքստում ներկայումս գործող համակարգը 100% համայնքային է, և գուցե պարոն քաղաքապետն էլ հուշի, եթե ունենք մեր ռազմավարության մեջ հետագայում մասնավոր օպերատոր ներգրավելու տարբերը քննարկում ենք, թե չէ, նաև դաշտում մրցակցություն ապահովելու, թե որակական, թե գնային, թե որ մենք չենք վստահել, որ մասնավոր մի օպերատոր ներգրավելով չի կարող մասնավորը ասենք առաջարկել ավելի մրցունակ գներ և պայմաններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան, նախ ինչ վերաբերում է հետագա վերանայման ստվերի մասին ավելի հստակ տեղեկություններ ունենալու կամ ավելի ճիշտ համակարգի ներդրման արդյունքում դրա վերացման մասով, այո, իհարկե մենք կարող ենք այս հարցին վերադառնալ, և ի դեպ ես իմ խոսքում նշեցի, որ ըստ էության ստիպված է լինելու ավականին միշտ անընդհատ այս հարցին վերադառնալ, հաշվի առնելով, որ փոփոխությունները դինամիկ բնույթ են կրում, բայց կոնկրետ այս հաշվարկի մասով ուզում եմ նշել, որ ստվերի գործոնը մեր հաշվարկներում հաշվարկվել է ի վնաս քաղաքապետարանի, այսինքն ինչ առումով, որ մենք ուղևորափոխադրումների քանակը, երբ որ ենթադրյալ ուղևորափոխադրումների քանակը, որը որ ունենք, վերցրել ենք, չենք վերցրել փաստացի ուղևորափոխադրումների համար վճարվածների քանակից, վերցրել ենք ժամանակին կատարված 14 թվականին կատարված և 18 թվականին վերագնահատված հաշվարկներից, և ստվերի կանխավարկածը դրել ենք 0, այսինքն կանխավարկածը եղել է այն, որ ստվեր չի լինելու, և եթե անգամ մենք բոլոր ուղևորափոխադրումներից գումարը համայնքային իշխանությունը հավաքի, այդ դեպքում ինչքան է ծախսերի և այդ հավաքած ուղևորափոխադրումների համար գումարի տարբերությունը, այսինքն ստվերի հաշվարկը այստեղ կատարվել է մի փոքր անգամ ի վնաս քաղաքապետարանի։ Ինչ վերաբերում է ձեր հետագա փոփոխությունների ասացին, իհարկե միանշանակ պետք է անդադ այս հարցին վերադառնանք, եթե ես ինչ-որ ասպեկտ բաց թողեցի ձեր ասացից, հա, մասնավորի և համայնքային իմաստով։ Տեսեք, պարոն Բաբաջանյան, ընդհանուր առմամբ քաղաքապետարանի առաջ այդ դիլեմման մասնավոր թե համայնքային կառույց կանգնածա ոչ միայն այս տրանսպորտային համակարգի հարցով, նախկինում աղբանության հարցով կանգնած եղել և մի շարք այդ ոլորտներով, բայց մի հանգամանք ուղղակի կխնդրեմ հաշվի առնեք, ես ընդհանուր առմամբ կանխավար տենց նախադրամադրվածություն չունեմ մասնավորի նկատմամբ, բայց կուզեմ հաշվի առնեք, որ եթե մասնավոր օպերատորի մասին ենք մենք խոսում, բացի բունցառայության մատուցելուց ինքնարժեքով, նաև ենթադրելու է որոշակի շահույթ, իսկ այդ որոշակի շահույթը լրացրիչ պոտենցիալ ծանրաբեռնվածությունը ուղևարցի գնի վրա, սա էլ հաշվի առեք։ Արձագանք, պարոն Բաբաջանյան։ Շնորհակալություն, ընդունելով ձեր ասացը, որ հաշվարկը կատարվել է փաստացի որոշակի հաշվարկների հիման վրա, փաստացի ոչ թե գանձվող գումարից ելնելով, նաև եկեք ընդունենք, որ չենք կարող վստահել, որ այդ փաստացի տվյալները, որ հիմքան տվել, իրականությանը համապատասխան, այսինքն նույնիսկ հաշվարկների հիմք ընդունված այդ հաշվարկները կան հետագայում պարզվել, որ էլի մեծ շեղում ա տալիս իրական ուղևորափոխադրումների քանակի համեմատ։
Întunum în pam Babajanian, ev es nahagății irakanațume, ev es micare vor hântirea luțelu, bații subsida vorman trama banuțiune, mi poker aveli trama bana ca să am anerin moteți neluț, mesta lui atăveal neri, ev hetagai mes harțin ara dar nalis, zecuțove, când ne-am dat este ailanț, aveli vestaha linelu, entveri meci, ori energați numai avacanun, ail voște, menget șehman, tocosnele, porțelu, în cașu arneli, e pauza în alea li harțin, ori inac. Și atât veli ce zgrid este na revoluțiune munenalu, pataskanel, inci arca vigea cuneng, e vinci ca în hate sumuneng, e neleovnanist, ori inac, martic, inci tomsain, patet nerițen, octavel nachinum. E în tanur arman, pus mai masem, vor este tăvea la hem voroșum nerihântire, încă în tanul hântirea, e volor neri voști tapanți clineri, irențet voști de finanța ca în mijloc neri miai în arta hoschi riscere în parun acum, el n-a efectuat al neri bața ca eu ți-am riscere, vor să vrea himne velor, după care o vezi voroșum nercați neri, e n-a efectuat, hențez ieri voi te vedeați ne luna ohvaț, es n-a voci pacas aveli meți ne pataca, ca în subsidia vorman, n-a efectuat o banțiune, trambana ca în saman neri meci berele. Ai o iar că care o vei parzvel, vor să-ți așa neri meci, o iar ca în șerum nercați.